50 միջազգային եւ տեղական կազմակերպություններ պատրաստել են նամակ ընդդեմ Կոմիտասի անվան այգում Պանթեոնի հարևանությամբ կառուցվող դելֆինարիումի։ Նամակը հանձնվելու է Հանրապետության նախագահին, վարչապետին, բնապահպանության նախարարին եւ քաղաքապետին։ Փաստաթղթում կոչ է արվում անմիջապես դադարեցնել դելֆինարիումի շինարարությունը։ Նամակը լրագրողներին ներկայացրեց Էկոդար հասարակական կազմակերպության ղեկավար Հրայր Սավզյանը։ Հայաստանի բարձրությունը կտրուկ տարբերվում է Ուկրաինայի բարձրությունից։ Այս կլիմայական եւ աշխարհական գործոնները կարող են շատ վտանգավոր լինել դելֆինների եւ այլ ծովային կաթնասունների համար։ Աննար է դելֆինի գոյատևման համար անհրաժեշտ բոլոր պայմանները ստեղծել անհասկացության մեջ ընդհանրապես Երևանում մասնավորապես։ Կոմիտասի այգու դեպքում 4 դելֆին 5 մետր խորությամբ եւ 18 մետր շարժվող փոքր ավազանը հիսելու են 1 ծովառուցի եւ 2 փոքի հետ։ Սա անընդունելի է, քանի որ անկասկած խիստ անբարենպաստ ազդեցություն կունենա կենդանիների հոգեկան և ֆիզիկական առողջության վրա։ Այսօրվա ասուլիսին ներկա բնապահպաններ նահազանգ են հնչեցնում, որ իրենց բնական շրջակա միջավայրից փակ միջավայր տեղափոխվելով դելֆիններին վտանգ է սպառնում։ Անհասկացության մեջ դելֆինները հաճախ տարապում են խոցերից և ագրեսիվ վերաբերվում դրսևորում իրենց ցեղակիցների և մարդկանց հանդեպ։ Բնապահպաններին անհանգստացնում է ոչ միայն ծովային կենդանիների ներկրումը, այլև հետևյալը։ Անհանգստացնում է նաև այն փաստը, որ դելֆինային շինարարությունը սկսվեց առանց շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և հասարակական լսումներ։ Սա ուղղակիորեն հակասում է Օրուսի կոնվենցիային, քանի որ կառույցի օգտագործվելու է մաքուր խմելու ջուր։ Ակցիայի կազմակերպիչների գնահատմամբ Հայաստանում դելֆինարիումի կառուցումը բացասաբար կընդունվի միջազգային հանրության կողմից։ Նամակի հեղինակները հույս հայտնեցին, որ Հայաստանի կառավարությունը կկարողանա անմիջապես դադարեցնել Երևանում դելֆինարիայի կառուցման ծրագրերը։ Մենք պատրաստ ենք տեղյակ պահել ամբողջ աշխարհի մեջ միլիոնավոր անդամներին, որոնք դեմ են դելֆինարիումների կառուցմանը, եթե դուք թույլ տաք շարունակել դելֆինարիումի շինարարությունը։ Սակայն հուսով ենք, որ դրա փոխարեն կարողanak հայտնել մեր անդամներին, որ Հայաստանի կառավարությունը պատասխանատու և կարեկից որոշում կայացրեց դելֆինարիումի կառուցման գործընթացը դադարեցնելու։ Ինչ վերաբերում է այն փաստարկին, որ դելֆինարիումը նաև ծառայելու է որպես դելֆինաթերապիայի կենտրոն, ապա Armenian Environmental Network-ի գործադիր տնօրեն Սերդա Էոսբալյանի խոսքով, դելֆինաթերապիայի միջոցով բուժումը բացարձակ ճանաչված չէ։